Պարոն Տուրիկո, առաջին խաղարկեսին մեկնարկում են հաջող խաղացիք, սակայն առաջին խաղարկեսի վերջնամասում ձախողվեցիք։ Կարելի ասել տպավորություն կա, որ թիմը ֆիզիկական խնդիր ուներ պատասխանությամբ, որտեղ երկրորդ խաղարկեսում էլ հավասար հանդիպումներ անգամ ավելի վտանգավոր եք գնում, բայց երկրորդ խաղարկեսի վերջնամասում նորից մրցակիցը ավելի սուր էր խաղում, այնպես տպավորություն կար, որ թիմը խաղի վերջում, երկու խաղարկեսի վերջում հոգնում էր։ Արդյոք կար նման բան, արդյոք կա ֆիզիկական պատասխանության։ Somos una equipa que normalmente quiere tener el partido controlado, no quiere andar atrás y a correr atrás del contrario. Առաջին խաղակեսում թիմը այնքան էլ այնպես չխաղաց, ինչպես ես էի պլանավորել։ Մենք միշտ սովորենք ունենալ խաղի վերահսկողություն, բայց ես դա չտեսա ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ հոգնածությունը առաջացավ ավելի շատ նրանից, որ թիմը գնդակով սովորականից ավելի քիչ էր լինում, ֆուտբոլիստները ավելի շատ էին վազում եւ նաեւ նկատվեցին մի շարք բացակայություններ կազմի առումով, ունեցանք խնդիրներ ու դա դարձավ հիմնական պատճառը։ Otra cosa que quiero decir, porque esa pregunta es una buena pregunta. Սա լավ հարց է, իրականում։ Nosotros tenemos que hablar que el campeonato paró 3 meses. La única equipa que no paró 3 meses fue Nova. Nova no ha parado 3 meses. Եվս մեկ պատճառ ֆիզիկական խնդիրների այն է, որ մեզ համար դադարը շատ մեծ էր, 3 ամիս մենք ֆուտբոլ չենք խաղացել, մինչդեռ Նոան օրինակ այդպիսի դադար չի ունեցել, այս ընթացքում խաղային պրակտիկա է ունեցել ու այդ տարբերությունն էլ զգացվեց։ Ընդգծեց նաև հատուկ միջինություն բալանտայի բացակայությունը